Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, երեք գիշերը Արցախյան ռազմաճակատում իրավիճակը շարունակել է մնալ հարաբերականորեն կայուն լարված։ Որոշ հատվածներում տեղի են ունեցել հրետանային մենամարտեր, ինչպես նաև փոխհրաձգություններ հրաձգային զենքի կիրառմամբ։ Հակառակորդը փորձել է կատարել զորաշարժեր իր մարտակարգերը բարելավելու նպատակով, սակայն պաշտպանության բանակի ստորաբաժանումները ժամանակին հայտնաբերել են բոլոր շարժերը, հավաստանշել թիրախները և հաջողությամբ ճնշել ակտիվության փորձերը։ Այս պահին ևս իրավիճակը շարունակում է մնալ կայուն, հարաբերականորեն կայուն, սակայն լարված։ Հակառակորդի կորուստները երեքվա դրությամբ կազմել են 130 անվերադարձ կորուստ, 260 վիրավոր, 29 տարբեր տեսակի զրահատեխնիկա, 3 տոս ծանր հրանետներ, 11 տարբեր տիպի անոթաչու թռչող սարքեր։ Թերևս այսքանը, շնորհակալություն։